Թիկունքից սահմանին հաղթելու ենք գրառումներով։ Առաջին անհրաժեշտության պարագաներ փաթեթավորված հոգատարությամբ ու ջերմությամբ։ Երևանի եւ մարզերի բնակիչների կողմից Արցախ ուղարկելու համար տարբեր պարունակություն ունեցող արկղեր են պատրաստվել։ Դրանք վարչական շրջանների համայնքապետարանների եւ մարզպետարանների միջոցով փոխանցվում են Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությանը, քանի որ ԱԻՆ-ը հումանիտար արձագանքման գործողությունների իրականացման համակարգող լիազոր մարմին է հանդիսանում։ Ստացված օգնությունը տեսակավորվում եւ խմբավոր որից հետո համապատասխան ստորաբաժանումները պատրաստվում են բեռը հանձնել Արցախի մեր հայրենակիցներին։ Այսօր քննարկում եղավ պարոն նախարարի կողմից հանձնարարական տրվեց, որպեսզի ստեղծվի աշխատանքային խումբ, որը որ կզբաղվի այդ ապրանքների խմբավորումով եւ Վաշխումով։ Արտակարգ իրավիճակների նախարարության հումանիտար արձագանքման աշխատանքների համակարգող Փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Փրկարար ծառայության գնդապետ Արմեն Գրիգորյանը հավաքված Բեռնան ծամփե տեղ հասցնելու։ Սկսված փոքրիկ մի արկղ վերից ավարտված, ասենց ասեմ, մեկ մեքենա վերից վերվում է այստեղ, հաշվառում ենք բոլոր տվյալները, հեռախոսամարները լրացվելուց հետո ընդունման հանձնման ակտա լինում քաղաքացու կամ իրավաբանական անձանց, ովքեր որ բերում են, եւ մեր հանձնաժողովի կողմից ընդունման հանձնման ակտի հիման վրա այդ ամեն ինչ իրականացվում, այնուհետեւ մեր կողմից էլ դա հանձնվելու է էլի ընդունման հանձնման ակտով արդեն իսկ Արցախի Հանրապետության լիազոր մարմնի։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է խնդրել եւ հորդորել, որ Արցախի Հանրապետության ժողովրդին մարդասիրական օգնություն ցուցաբերել ցանկացողները համակարգված գործեն, կապ հաստատելով տեղական ինքնակառավարման մարմինների վերջիններս էլ ԱԻՆ-ի հետ, որպեսզի գործընթացը լինի նպատակային եւ հասցեական։